Սիրելի հայրենակիցներ, առաջարկում եմ մինչև մեր խոսքը սկսելը մեկ րոպե լռությամբ հարգենք մեր բոլոր զոհերի հիշատակը։ Շնորհակալություն։ Սիրելի հայրենակիցներ, մեզանից յուրաքանչյուրի համար դժվար օրեր են։ Հայ ազգը իր պատմության մեջ ունեցել է շատ վճռորոշ, պատմական, դժվար հաղթահարվող ժամանակաշրջաններ։ Մենք ունեցել ենք մեր պատմության մեջ տարբեր դավաճաններ, թիկունքում գործող տարբեր առնետներ, մարդիկ, ովքեր դավադիր գործունեություն են ծավալել։ Հայաստանի Հանրապետությունը, Արցախի Հանրապետությունը տարիներ շարունակ պայքարել է իր իրավունքների համար, ազատության համար, անկախության համար, արժանապատիվ Հայաստանի Հանրապետության քաղաքացի ունենալու համար։ Այսօրվա իշխանությունները իրենց վարած քաղաքականությամբ, իրենց գնահատականներով թույլ չեն տալի, որ այս զգացողությունը մենք մեր մեջ զգանք, բայց մենք թույլ չենք տալու այս ազգադատ գործունեությանը։ Բոլոր այն անձինք Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ, ովքեր պետականության, ժողովրդի թիկունքում կատարեցին գործողություններ, քայլեր, չիրազեկելով որևիցե քաղաքական ուժի եւ ամենակարևորը տարբեր ժամանակներում հրապարակավ ներկայացնելով հայ ազգի մեր պետության ամենաառանցքային հարցերի շուրջ, որ պետք է լինի թափանցիկ ժողովրդի կամարտահայտությունը լինելու է առաջնային, խախտելով բոլոր սկզբունքները բարոյական, բոլոր քաղաքական մոտեցումները բերեցին կանգնեցրեցին այս փաստի առաջ։ Այս փաստի իրողությունը մեզ վստահություն է հաղորդում, որ րոպե առաջ Նիկոլ Փաշինյանը եւ դավադիր ուժի ներկայացուցիչները, բոլոր ձախողած անձիկ, այն մարդիկ որ այսօր գործառույթներ պետք է իրականացնեն, բայց չեն իրականացնում, պետք է հեռանան։ Սիրելի հայրենակիցներ, հայ ազգը, մեր երկիրը, մեր պետությունը իր պետականատենչ քաղաքականությամբ դարերի մեջ երբեք որևիցե ազգի, որևիցե պետության առջև ծնկի չի եկել եւ չի գալու, ոչ մի պարագայում անլուծելի խնդիրներ չկան։ Այս անգործունակ իշխանությունը պետք է հեռանա, նոր պայմաններ, նոր հնարավորություն ընձեռելով այս իրավիճակից դուրս գալու համար։ Դավաճանները պետք է հեռանան, անգործունակները, ժողովրդի թիկունքում գործունեություն ծավալողները։ Նիկոլ, հեռացիր! Նիկոլ, հեռացիր! Նիկոլ, հեռացիր!